smisiovu supova, tista. Mai smisiov supova. Apis. Opri, Ando. Opri, papan, mer hamar supa e per misikov hamov. Voh. Pa vor misiko utes mi chinch hamova misiko ond. Hatsof supova. Հաճով սուպովա, կարտոշկայով սուպովա, միսով սուպովա։ Լավ նա չէ, զյականը, շատ համով սուպովա։ Ան, հիշում ես չէ, որ կարող ես են ձողիկով էլ ապսեից քաշես, սինց քաշես է ձողիկով, են ապող կնա ձողիկով, ապրի իմ անդոն ես, ինչ համով ճասի կաղիտ եմ, ախ, կայս վեմ անդո ես համար, շատ համով սուպա էպ էլ իրան պապան։ Կարտոշկայով սուպովներով ճաշը։ Ծիծեղույա։ Շատ ծիծեղույա։ Ու մեջը համել բանելա, գիտես, գաժալա մեջը։ Շատ համով միսիկա ու կարտոշկայա։ Ես հետը սոխմող կգցեի, բիբարել կգցեի, բայց սենցել ես շատ համով, բիբար չունեինք, ոչիչ մի անգամ տենց կանենք։ Ապրի իմ անդոս ես ինձ լավ ավուտում, ինք ես սուպ ավուտում է արդեն ինք նուրույն, ես գազվեմ։ Ես ինձ սիրունա։ Շատ սիրունա սուպը։ Ոխ, գազվեմ բերանը մակրեմ անդ։ Անդոն մակրիա բերանը, բայ ապրի իմ անդո ձյանս, ոխ, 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 իշտ հասերը, շատ համովա, շատ համովա, այդ էլ միսիք է կուտեզ անդվոր տեսնեմ, կզվեմ կո համար լրը, իսկ է խոտը դենում ենք սեղ, որ իմ տղոս, սեղ հանգարի, ապսել մի քիչ մոտիկ ենք տանում իրա դեմքին, Макарта. Макарта.